Բարի երեկո։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո, հարգելի հեռուստատեսի դիտողներ։ Այսօրվա իմ հյուրը շատ տաղանդավոր երաժիշտ եւ շատ տաղանդավոր դուդուկար։ Մարդ, որը երկար տարիներ այս համայնքում շատ մեծ գործ է անում երեխաների հայավարի դաստիարակման գործում։ Ես սիրով ուզում եմ ներկայացնել իմ ընկերոջը, երկար բարակ չխոսենք, միանգամից անցնենք գործի։ Ուրեմն դուդուկահար, երաժիշտ Էմանուել Հովանիսյան։ Ողջույն եմ ուզում։ Ավելի լստի։ Դե որ ներկայացնենք, պիտի պաշտոնական ներկայացնենք Էմանուել Հովանիսյան։ Երկու մայով եւ երկու նայով, հասկանում եք։ Բայց ընթացքում են կարող են ուղղակի Էմո ջան, ո՞նց ես։ Բարև Էմո ջան, ո՞նց ես։ Բարև ձեզ, բարև ձեզ, Ազելյան ջան, Փարքաստում, Փարքաստում լավ։ Ամեն ինչ լավ է։ Կամաց-կամաց սովորում ենք ամերիկյան կյանքին։ Փարքաստում։ Առողջ ենք։ Հա, Փարքաստո, Փարքաստո։ Լավ է ամեն ինչ։ Իսկ երկար տարիներ է ստեղ եք։ Արդեն հեսա շուտով 3 տարի կլինի։ 3 տարի, ես գիտեմ բավականին։ Չէ, արդեն հեսա 3 տարի կլինի։ Ես կամ շատ գործ ես հասցրել, որի մասին մենք խոսենք։ Դե, զբաղվում եմ էլի, հա, փորձում եմ, փորձում եմ հասցնեմ։ Այն ինչ որ իհարկե Հայաստանում էինք անում ավելի շատ էր, որովհետև ռեսուրսները ավելի շատ էին եւ պահանջարկը ավելի շատ էր ստեղ։ Ստեղ մաքսիմում փորձում ենք էլի ակտիվ լինենք։ Հնարավորություններն էլ ավելի շատ էր, ոնց։ Հնարավորությունները դե Հայաստանը ոնց է, բոլորս մեկս մյուսին ճանաչում ենք, այն որ ամեն ինչ սենց ընկերական ձևով, ամեն ինչ ստացվում է շատ արագ ու շատ էր, ստեղ մի քիչ դժվար է։ Հե պարզ է, ուրախ եմ, շատ ուրախ եմ Էմո ջան, որ դու այստեղ ես ու ես լսել եմ կողքից շատ, որ դու լավ գործեր ես անում, հատկապես երեխաների հետ դաստիարակման հետ գործում։ Շատ լավ ու պատմեմ մի փոքր քեզնից, կոնսերվատորիա, կրթություն, բա երաժշտական։ Դե իմ երաժշտական կրթությունս Հայկանուշ Դանելյանի անվան երաժշտական դպրոցից հետո շարունակել եմ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում Գևորգ Դաբաղյանի դասարանում, ոչ թե շվի եմ նվագել, հետո առաջին քայլերս դուդուկը սկսել եմ Գրիգորյան Արմենի մոտ, հետո արդեն կոնսերվատորիայում, այո, հետո արդեն կոնսերվատորիայում Գևորգ Դաբաղյանի դասարանում եւ ասպիրանտուրան էլ Գևորգ Դաբաղյանի դասարանը ավարտեցին վարպետի եւ հետո արդեն մնացի Արզաս Գրիգորիչն ասեց քեզ պետքա պահեմ ստեղ ու պահեց մինչեւ Ամերիկա գալս 13 տարի 14 համարյա դասավանդել եմ կոնսերվատորիայում, այո։ Ունես քո աշակերտներից ունես, որ հիմա արդեն իհարկե շատ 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 լավ, շատ լավ տղեր կունեմ, ունեցել եմ, հիմա էլ ունեմ, հլը շփվում ենք, զանգում ենք, ընթացքում աշխատում ենք միասին, այսօր հնարավորությունը կա օնլայն աշխատելու, լավ երեխեք կան։ Ոնց որ մեր կամոնը ասում դուդուկահար, Հայաստանում ամեն օր դուդուկահարների մեջ մի հատ Մեսի ու մի հատ Ռոնալդո է ծնվում, տենց Հայաստանը առատ է դուդուկահարներով, Հայաստանը դուդուկի երկիրն է ու Հայաստանը իսկապես պետք է ծաղկի եւ բարգավաճի, որպեսզի նաեւ դուդուկահարները շատանան։ Բայց այս գործում ինձ թվում է շատ ավելի մեծ գործ արեց, ավելի այդ դուդուկի տարածման ու ճանաչել տալու ասպարեզում Ջիվան Գասպարյանը մեր։ Իհարկե, մեր լուսավորի վարպետը, որ ֆիլմերով, բաներով վերջապես աշխարհն իմացա, որ դա մեր գործիքն է, մեր երաժշտական գործիքն է ու շատ մարդիկ էլ դե աշխարհից ու ամերիկացիներ կամ բան որտեղից իման այն դա ինչ գործիք է, ինչ է։ Բոլորը այդ սիրունի թավիչը ցայնի վրա զարմացել էին ու սկսեցին համարյա իրար հետևից ֆիլմերում դուդուկ օգտագործել։ Այդ գործում մեր Ջիվան Գասպարյանը շատ։ Իհարկե, վարպետի գործը շատ, վարպետի ներդրումը շատ մեծ է ու ոնց որ ինքն է ասում, ճամփ են գցել եմ, լուսերը քաշել եմ, ձեզ մնում է այդ ճամփով գնաք։ Իրականում ինքը շատ մեծ ճանապարհ բացեց բոլորիս համար եւ հետո բնականաբար բոլոր վարպետները շարունակեցին նրա գործը, Գևորգ Դաբաղյանը, բոլորը, որ հիմա հերթով անուններ չտա, որ չնեղանան։ Ռուբեն Հովանեսյան, Ռուբեն։ Իհարկե, հաղթեցի Ռուբեն։ Հաղթեցի Ռուբեն։ Հարությունյան Ռուբեն, հաղթեց Հարությունյան Ռուբեն։ Մեր սիրելի վարպետը, մեր Գլենդե Լոս Անջելեսում ապրող մեր սիրելի վարպետը, Բենիկե Իգնացյան, ՄԳԼ-ը, բոլորը հնականցի։ Իհարկե։ Բայց դե Դևոն Մադուանը հիմնադրեց, երևի ինքն էր առաջինը, որ դուդուկին ճիշտ ասած Լևոն Մադուանից հետո արխիվային նյութը, Լևոն Մադուանից առաջ կներեք, բանի մեր վարպետ Մարկար Մարկարյանին անունն է հիշատակվում որպես առաջին անգամ պրոֆեսիոնալ բեմում
դուդուկը հնչեցնող, հա, բայց Լևոն Մադուանը ինչ խոսք, ինքը ոնց որ մեր աղբյուրի ջուրն է, դուդուկի հենց այդ այն որ սարից դուրս է գալիս, այդ Լևոն Մադուանն է, էլի դրանից հետո արդեն բայց Բաչեով Սեփյանը ասես դուդուկը իր գագաթնակետը King-ն է, էլի King-ն հայերեն ասած, այո, այո, շատ շատ իսկապես շատ լավ բարի գործ են արել հիմա Պետք է մյուս գործիքներն էլ շատ ավելի ճանապարհտան, որտեղ կոնսերվատորիան կան բաժիններ, որտեղ համարյա չեն գնում սովորելու, ասել, ժողովրդական գործ, թարի, քյամանչայի, չեն գնում, ափսոս է, այդ գործիքը ափսոս է, որ լռեն, որտեղ այնքան սիրուն ու գեղեցիկ են հնչում, բացի այն, որ սիրուն ու գեղեցիկ են հնչում, այդ գործիքների և թարի, և քյամանչայի հիմնադիրը Կովկասի տարածաշրջանում եղել են մեր հայրը, քյամանչան Սաշա Օգանեզաշվիլին է, Հովանես Օգանեզաշվիլի ինքնա հիմնադրել, Սողոմոն Սերյանը թարնա հիմնադրել, Կարոջ Չարչողյանը Կովկասի ճանաչված կլարնետիստներից, դուդուկարներից է եղել։ Մի խոսքով այդ Կովկասի տարածաշրջանում այդ ժողովրդական գործիքները այսօր որ հնչում են ու մեր կողքի հարևաններն էլ որ ասում են մերն ամերն, այդ իրանք էլ են ընդունում, որ այդ դպրոց, իրանց դպրոցի հիմնադիրները բոլորը մեր հայ վարպետներն են։ Դուդուկը Գյորգի Մինասովն է հիմնադրել այնտեղ, այդ դպրոցի ինքնաստեղծել, իրա ոճով են այսօր բոլորը նվագում։ Ախր եթե մենք այդպես ջիվանն է ցած որ ամբողջ աշխարհը իմացա որ իսկապես դա հայերին նա հայկական։ Այո։ Եվ հետո էլ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ճանաչեց 2005 թվականին։ Այդպես մյուս գործիքների համար լռում ենք մենք, պետք է իմանան մարդիկ։ Շատերը ասում են որ իրաց ազգային է, իրաց ոնց որ անեկդոտները մեր գիտես չէ որ բուլղարացիները կան Գաբրովցիները։ Այո։ Բոլոր մեր են վանեցիների հետ կա, որ մի քիչ իբր ժառանգության բան էլի ցերքից բին։ Այդ անեկդոտները վերցեցին ու տպեցին Գաբրովսկի անեկդոտը ու սկսեցին տպել։ Աշխարհն իմացա, որ դա Գաբրովյան անեկդոտներ են, բայց դեն չի։ Ես կարծում եմ, որ այս ամեն ինչի համար նախ պետքա մենք նվագողներ ունենանք։ Երեխեքը պետքա մի պահ կար, որ այդ ժողովրդական գործիքները երաժշտական դպրոցներում անվճար էր։ Ու դա ահագին շատացեց երեխեքի քանակը, այսինքն դաշնամուր եւ դասական գործիքները վճարովի էր, բայց հենց հայկական ժողովրդական երաժշտական գործիքները երաժշտական դպրոցներում անվճար էին Հայաստանում, այդ նպաստեց նրան, որ շատացան ժողովրդիկներ նվագողները, բայց հիմա մեկա էլի քիչ է, որովհետեւ այդ երեխեքը սովորում ավարտում են, հետո չգիտեն ինչ անեն, այդ գործիքը ասենք քյամանչա, հա, ինչ անեն, գնան նվագախմբում մի 100 000 դրամ աշխատավար ստանան, ո՞նց ընտանիք բայ։ Բայց դե մեկ էլի ունենք մեր քյամանչիստ Վարդանը, որ էլի ստեղ ապրում, մեր հրաշք քյամանչարը, հա, մեր հումորով լեցուն, սենց մեր ամենա ուժեղ քյամանչիստը, նենց որ այսինքն եթե մարդը ձգտում ունի, կարծում եմ կապչունի քյամանչա նվագում, թարա նվագում, դուդուկա նվագում, եթե ձգտում կա, եթե նպատակ կա, որ այդ գործիքի կատարման մեջ լինես առաջինը, ինձ թվում է միշտ էլ աշխատանք կգտնես։ Բայց ես ճիշտ եմ, ես ինչքան որ գիտեմ ինձ ասած տվյալներով, որ հիմա էլ մեր կոնսերվատորիայում այդ բաժինները անվճար են։ Չէ, տենց բան չկա, նույնիսկ դուդուկն էլ անվճար չի, ոչ մի կան անվճար, եթե տեղեր կան, որովոր նախարարությունը հովանավորում է, որ անվճար են սովորում, բայց ոնց որ բոլոր մյուս բաժիններն են, այսինքն մի հատ կամ երկու հատ կարող անվճար լինի, մնացածը վճարովի են, չէ, այդպես բան չկա, կոնսերվատորիայում երբեք անվճար չի եղել, բայց ես մի հատ լավ բան ասեմ, որ այսօր գլենդելում եթե մարդիկ ուզենան դուդուկ սովորեն, իրենք կարող են անվճար սովորել, որովհետև ես ինքս փորձել եմ հովանավորներ ճարել, մարդիկ կան, ովքեր որ հովանավորում են, և բոլոր են մարդիկ, ովքեր որ ցանկություն ունեն դուդուկ սովորել, անվճար մենք գործիքներ ենք տրամադրում, ամեն ինչն էլ տրամադրում ենք, և երեխեքը կարող են անվճար սովորել, ես օգնում եմ իրենց այդ հարցում, այսինքն իրենք ուսման վարձ չեն վճարում և գալիս են դուդուկ են սովորում, ես ամեն ինչը նրա համար է, որ մեր օտար ափերում ապրող երեխեքը հնարավորինս շատ շփվեն հայ մշակույթի հետ, կարծում դա հայապահպանման լավագույն մեթոդներից մեկն է, մեր քրիստոնեությունը և մեր մշակույթը, դրա համար փորձում ենք այդ ոնց որ այդ մի payment-ից ազատ ենք մարդկանց, էլի կարող են անվճար գալ եւ դուդուկ սովորել։ Էմո ջան, շատ լավ հետաքրքիր թեմա սկսեցինք, ափսոս հիմա պետք է ընդհատվի, որտեւ գովազդի ժամն է մեզ մոտ։ Ես ներկայացնեմ գովազդը, որից հետո կշարունակենք։ Շատ հետաքրքիր զրույց է։ Սիրելի բարեկամներ, հարգելի հեռուստատիտողներ, գովազդ ARTN-ի Եթերում, որից հետո նորից կշարունակեմ իմ զրույցը մեր շատ տաղանդավոր երաժիշտի եւ մարդու հետ, որը իսկապես շատ կարեւոր լավ գործեր է արել երեխաների դաստիարակման գործում այս համայնքում եւ ուզում ավելի խորացնի ու շարունակի։ Գովազդ ARTN-ի եթերում։
Վերջ Telegram-յան քողարկված գողացող բիզնես գործունեությանը։ Այլևս իրավախախտումները իրապես կպատժվեն։ Ուշադրություն, համաձայն Telegram հավելվածի նոր կանոնների, Messenger-ը իրավապահ մարմիններին կտրամադրի իրավախախտ օգտատերերի IP հասցեները եւ հեռախոսահամարներ։ Սա նշանակում է, որ բոլոր այն Telegram-յան ալիքները, որոնք գողացել եւ իրենց բոտերի միջոցով տարածել են Artflix-ին պատկանող բախում, դասամիջոց, տանդեմ, եթե ես կրկին ապրեմ, Los Angeles եւ այլ սերիալները կհայտնվեն արդեն իրավապահների անմիջական ուշադրության կենտրոնում եւ կկրեն ամբողջական պատասխանատվություն կոնտենտի տարածման ու պատճառած վնասի համար։ Սա վերջին նախազգուշացումն է։ Ձեր վերջին հնարավորությունն է դադարել գողանալ եւ փորձել տարածել մեր կոնտենտը անօրինական եղանակով։ Հակառակ դեպքում ձեր IP հասցեն եւ հեռախոսահամարը արդեն հասանելի է, եւ դուք իրապես պատասխանատվության կենթարկվեք փոխհատուցելով հսկայական վնասներ։ Արդեն արկա են մի շարք վարույթներ, իսկ քեզ, հարգելի դիտորդ, խրախուսում ենք։ Դիտիր սիրված եւ բազմազան կոնտենտը միայն Artflix հարթակում, որը երաշխավորում է որակ, հասանելիություն եւ հարմարավետություն։ Եթե Telegram-ի որոնման մեջ վտանգավոր կամ անօրինական բան եք գտնում, խնդրում ենք տեղեկացնել նրանց շնիկ search report-ի միջոցով։ Այս կանը նախազգուշացման մասով։ Իսկ հիմա գործի կանցնեն իրավապահները։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս դուդուկահար երաժիշտ եւ շատ տաղանդավոր մի մարդու հետ, Էմանուել Հովանեսյանի հետ։ Էմո ջան, հա ջան, ինձ հետաքրքիրա դուդուկ ես ասպարեզում քո կուրքով ա եղել, դες այսքան մարդկանց անուն տվեցին, բան այդ մեծանուն անկեղծ որ ասեմ, իմ առաջին մարդը, որ ես դուդուկը սկսել եմ սիրել, ում շնորհիվ որ դուդուկը սկսել եմ սիրել, դա Բենիկ Իգնացյանն է, ինքը իմ հորեղբայրն է, պապայիս հորաքրոշ տղան է, բարեկամական է, հա, ինքը պապայիս հորաքրոշ տղան է, ես այդ ժամանակ շվի էի նվագում ու այն որ մեր բարեկամները բոլորն ասում էին, այ երբ որ Բենիկի նման դուդուկ կնվագես, այդ ժամանակ նոր չէ, ինքը չէ Լոս Անջելեսում է գործում։ Ու ոնց որ Բենիկը միշտ եղել է իմ կուրքը ու մինչև հիմա էլ ես միշտ երկրպագում եմ իր նվագը, դե բայց բնականա որ Վաչե Հովսեփյանը, Ջիվան Գասպարյանը, մեր վարպետ Ռուբենը եւ իմ վարպետը Գևորգ Դաբաղյանը, Գրիգորյան Արմենը կուրքեր տենց ես Արմենը շվի կողմը։ Չէ, չէ, Գրիգորյան Արմենը, Պոնչո Արմենը, Գրիգորյան Արմենը, հա, դուդուկահար ինքը շվի չէ, ինքը շվիչին է վագել։ Ես որ ասեմ կուրք, դե բոլոր դուդուկահարներից կուրքը ոնց որ առաջնային Վաչե Հովսեփյանն է, բոլորըս ոնց որ ամեն մեկը ձգտում է ինչ որ ձևով մոտենալ Վաչե Հովսեփյանի նվագին, ուղղակի տարբերությունն էն է, որ ամեն մեկը յուրովի է անցալում Վաչե Հովսեփյանի նվագը ու տենց բաժանվում է ճյուղերի, էլի։ Էմո ջան, ես գիտեմ որ դուք մի հատ լավ համերգ եք կազմակերպում ու շուտով դիներկացնեք մեր հանդիսատեսի դատին։ Ես կուզենամ երկու խոսք ասեմ, ի՞նչ համերգա դա լինելու։ Ուրեմն համերգը Իրանից ներկայացնում է ոնց որ դուդուկի մեծարման երեկո կարելի ասել, որ մենք այդտեղ ներկայացնելու ենք մեր հայկական դուդուկը, դուդուկի բոլոր հնարավորությունները ներկայացվելու է եւ դասական ժանրում, եւ ժողովրդական ժանրում, եւ ջազային ժանրում։ Շատ շատ տարբեր ինքը ասենց ժանրային շատ տարբեր համերգա լինելու, բայց միևնույն ժամանակ, այո, այո, եւ միևնույն ժամանակ ասենց ինքը շատ ամբողջական է լինելու։ Դասական էլ կա, չէ, բանում կար, չէ՞ մեր։ Դասական, ասեմ, հիմա մի հատ փոքր գաղտնի բացի։ Իհարկե, իհարկե, սիմֆոնիկ, հա։ Հա, բայց այս դեպքում մենք նվագելու ենք Անուշ օպերայից Սարոյ Արյան։ Այսինքն Վաչե Հովսեփյանը ժամանակին նվագել առաջինը ինքն է եղել, որ նվագել է։ Իմ շատ սիրելի ինքեր Պերճը Քարազյան օպերային երգիչ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ինքը երգելու է, մի տունն էլ ես եմ նվագելու ու այդ դասական, այսինքն դուդուկը նույնիսկ որ օպերայի մեջ է, ոչ թե օպերայի մեջ է օգտագործվել, այլ դուդուկի մեկնաբանությունը օպերայի արիայի կատարմամբ, օպերայի օպերա արիա կատարելու։ Իսկ հիմա մենք կարող ենք մի գեղեցիկ կատարումք օգտագործել։ Իհարկե, սիրով, կանչեք ռունկ։ Thank you.
Շատ լավ էր, ապրես, հրաշք էր, հոյակապ։ Մերսի, շատ սիրուն էր։ Հեմո ջան, ասա խնդրեմ, դու ես ընթացքում մրցանակներ, պատվոգրեր, մեդալներ, դիպլոմներ անշուշտ ստացած կանից։ Թե հա, իհարկե։ Ունես ու քո համար դրանցից որ էր, Գուրջև անսամբլի հետ համատեղ, որ Edison Award ստացանք, Edison Award-ը դե ոնց որ եվրոպական գրեմին է, եւ այդ նույն բեմում, այդ նույն ժամանակ Didi Bridgewater-ն էր մեր հետ, ստեղ հայտնի ջազային երգչուհի, Metropol Orchestra-ն էր Հոլանդիայի եւ այլն։ Իմիջալոց Գուրջև անսամբլի հետ հենց հիմնադրման օրվանից աշխատել եմ, մինչեւ Ամերիկա գալես, մինչեւ այլ կապի մեջ ենք տղերքի հետ։ Ու 3 CD ենք ձայնագրել, 3-ն էլ թողարկել է ECM Records-ը, որը աշխարհի լավագույն լեյբլներից է։ ECM Records-ում մեր հայազգի 3-4 հոգի են ձայնագրվել, Տիգրան Մանսուրյանը, Տիգրան Համասյանը, մեր Գուրջև անսամբլը եւ Արենի Աղբաբյան ազգանունը կարող է սխալ ասեմ, այդ 4 հայերն են, որ այդ լեյբլում CD ունեն, բայց Գուրջև անսամբլը 3 CD ունի։ Հենց որ այսինքն ECM-ը այդ Քեյթ Ջարետ եւ Յան Գարբարեկ բոլոր այդ անունների ստեղծողն է, էլի այդ մարդկանց բոլորին ինքն է ոնց որ ջրի երես հանել, այսպես ասած։ Մնացածը դե շատ են եղել, տարբեր, տենց չեմ մտաբերի, ոնց որ, բայց ամենաբարձրարժեքը կարծում եմ հենց Edison Award-ն էր, որ ստացանք 2012 թվականին, հա։ Շատ լավ, շատ։ Տեսնում ես գնահատվել է։ Հեմո ջան, դե դու երաժիշտ, լավ երաժիշտ, լավ դու կհար։ Կինը հրաշալի երգչուհի։ Կնոջը Թայրը, որ իմ լավ ընկերն է եղել, հիմա էլ իմ ընկերն է, Արթուր Ասատարյան, երաժիշտ նույնպես։ Երկու տղա ուներ, չէ՞, երկու երեխա։ Ինձ հետաքրիր է, այսքանից հետո երեխաներին անցել է ինչ որ բան, այդքան տաղանդավոր, այդքան երաժիշտ ընտանիքից։ Անցել է, անշուշտ անցել է, Անրիս մեծս շատ տաղանդավոր է, բայց շատ թամբալ։ Մոնտեն հենց փոքրա չեմ կարող անում կենտրոնանամ ինքը տենց տաղանդունի թե չէ, բայց Մոնտեն շատ երաժշտական է, ամբողջ օրը երգում է, նվագում է, պարում է, հենց երաժշտությունը լսում, այդ ռիթմի մեջ այդ շարժումները բան այնտեղ հենց որ փոփոխվում է բան անում ինքը այդ իր պարային շարժուձևը բան է փոխում, ինքը շատ երաժշտական է, երկուսն էլ շատ երաժշտական են։ Անրիս կարամ ասեմ, որ տաղանդավոր է, որովհետև մի բան որ անում է շատ արագ ստացվում է մոտը, ուղղակի մի քիչ թամբալա, մի քիչ ահագին թամբալա, չի սիրում։ Այդ գիտես, չէ՞, շատ տաղանդավորներ մեծ մասամբ այդպես են։ Այս միջակներն որ գիշերները պարապում են ու ասում են, ավելի շատ բաների, քան քո այդ ասած տաղանդավորը, որ չի սիրում աշխատել։ Դե բայց լավ կլինի, որ տաղանդի հետ միասին այդ աշխատասիրությունն էլ լինի, որովհետև ափսոս է տաղանդին։ Իհարկե։ Իհարկե։ Եվան ջան, ավարտվեց նաև երկրորդ մասը մեր հաղորդման, ասենք գովազդի նորից կշարունակենք։ Եթե դու պատրաստ ես, որ դու մեզ հետաքրքիր բաներ պատմես։ Սիրելի բարեկամներ, Գովազդ Արտենի եթերում, որից հետո նորից կշարունակեն իմ զրույցը Էմանուել Հովանեսյանի հետ, Էմոյի հետ։ Գովազդ Արտենի եթերում։ Վերջ Telegram-յան քողարկված գողացող բիզնես գործունեության։ Այլևս իրավախախտումները իրապես կպատժվեն։ Ուշադրություն, համաձայն Telegram հավելվածի նոր կանոնների, Messenger-ը իրավապահ մարմիններին կտրամադրի իրավախախտ օգտատերերի IP հասցեները եւ հեռախոսահամարներ։ Սա նշանակում է, որ բոլոր այն Telegram-յան ալիքները, որոնք գողացել եւ իրենց բոտերի միջոցով տարածել են Artflix-ին պատկանող բախում, դասամիջոց, տանդեմ, եթե ես կրկին բարեմ, Los Angeles եւ այս սերիալները կհայտնվեն արդեն իրավապահների անմիջական ուշադրության կենտրոնում եւ կգրեն ամբողջական պատասխանատվություն կոնտենտի տարածման ու պատճառած վնասի համար։ Սա վերջին նախազգուշացումն է։ Ձեր վերջին հնարավորությունն է դադարել գողանալ եւ փորձել տարածել մեր կոնտենտը անօրինական եղանակով։ Հակառակ դեպքում ձեր IP հասցեն եւ հեռախոսահամարը արդեն հասանելի է, եւ դուք իրապես պատասխանատվության կենթարկվեք փոխհատուցելով հսկայական վնասներ։ Արդեն արկա են միշտ
հակառակ վարույթներ, իսկ քեզ, հարգելի դիտորդ, հրախուսում ենք, դիտիր սիրված և բազմազան կոնտենտը միայն Arflix հարթակում, որը երաշխավորում է որակ, հասանելիություն և հարմարավետություն։ Եթե Telegram-ի որոնման մեջ վտանգավոր կամ անօրինական բան եք գտնում, խնդրում ենք տեղեկացնել նրանց շնիկ search report-ի միջոցով, այս կանը նախազգուշացման մասով, իսկ հիմա գործի կանցնեն իրավապահները։Սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս Էմանուիլ Հովանիսյանի հետ։ Էմո ջան։ Հա ջան։ Հետաքրքիր մի հատ հարց եմ ուզում տալ քեզ։ Դու ավելի շատ սիրում ես նվերներ տալ, թե նվերներ ստանալ։ Երկուսն էլ։ Երկուսն էլ սիրում եմ, հա։ Հատկապես թանկ, չէ՞, օրինակ ես այն մեր բաժնի մեջ չէ։ Չէ, գիտեք, թանկ ինքը կարա լինի, թանկը կարա լինի իր էությամբ այդ նվերը, ոչ թե գնով, այլ իր էությամբ, ինչքան որ թանկ եղավ, այդքան բնականաբար ավելի։ Ես թանկ բառը նշեցի, որ մեր բակի մեջ հիշում ես, որ ասում էի, ես թանկ նվերներ սիրում եմ։ Հա, հա, դե թանկ, տենց թանկ նվերներ բոլորս ենք սիրում, բայց անկեղծ որ ասեմ, մի քանի հատ թանկ նվերներ ունեմ, որ ուղղակի տենց ոնց ստացել եմ, տենց տուփի մեջ դրած, ասկի ձեռել չեմ տվել, բայց կան իհարկե բանի մասին է, էլի, գնի մասին է թանկ, որ ասում եմ, բայց կան նվերներ, որ գնով շատ ավելի էժան են, բայց այնքան սիրով եմ այդ ամեն ինչը, այնպես կրում, պահում իմ միշտ իմ հետ։ Դե հա, հա, այսինքն ինքը իր ինչքան է ինքը օգտագործելի քո համար, էլի, ինչքան է ինքը քեզ պետք ու համել թե ով է քեզ նվիրել բնականաբար։ Էդ էլ է կարևոր։ Աշխարհում ինչ երեք դες թանկ բան ունես, էլի, որ երբեք ոչ մի բան հետ չես փոխի։ Այդ թանկի մասին որ խոսքը գնաց, դա համար հիշեցի ես։ Օ, այդ թանկ ամենաառաջին ընտանիքս է, հայրենիքս է, որ թողել եմ ժամանակավոր։ Հա, ու դե երաշխություն է։ Ապրես։ Հիմա եկավ ամենակարևոր մասից մեկը էս հաղորդումը, որ յուրաքանչյուր հյուր պետք է այդ պատրաստ լինի դրան, իրական պատմություններ հետաքրքիր լինեն։ Եվ անեկդոտներ մի քանի։ Իրական պատմություն երևի լավ կլինի մեր դուդուկահարների պատմություններից, չէ՞, երևի պատմեմ։ Այդ որ մեր վարպետներից մեկին այն թվերին գային կանգնացնում է, կարող է լսածել լինեք, գային որ կանգնացնում է, ասում է երկու բաժակ է խմած ալում, ասում է պետքա քեզ տանեմ փոս, բան, փոսի գայ էլի նկատի ունի։ Այս մեր վարպետ դուդուկահարն ասում է լավ էլի, ասում է դուդուկահար տղա եմ, ասում է տանում ես, ինչ անես, լավ էլի թող գնամ, բան, ասում է չէ, չէ, պետք է տանեմ փոս, ասում է լավ, դե որ դու տանես փոս, ասում է ես փողը կտամ այդ փոսից դուրս կգամ, ասում է, բայց որ ես քեզ տարա փոս, դու ինձ դուրս եք դուրս գալացողը չես, ասում է մնալու ես այնտեղ։ Այդ մի հատ էլ ուրիշ պատմություն կա մեր վարպետներից, որ մի անգամ գնում է Ռուսաստան ինչ-որ առիթ նվագելու, առիթի նվագելու, մեկ էլ ինչ-որ մի հատ շատ հարուստ փողատեր մեկը գալիս, ասում է Վարպետ ջան, ասում է, հիշեցիր ինձ, բան, ասես, նայեմ այդ վարպետ, ասում է, չէ, Ազիզ ջան, ասում է, չհիշեցի, բան, ասում է, դու, ասում է, ես քո մոտ գալիս էի, էլի, ասում է, դուդուկ էի նվագում, բան, անընդհատ ինձ ասում էիր, դու չի ստացվի քո մոտ, դու մարդ չես դառնա, բան, ասես, նայեմ այս վարպետը, դե, չգիտի ինչ ասի, բան, ասես, նայեմ, ասես, ասում է, բա, տենում ես, ասում է, ինչքան լավ է, ասում է, որ տենց եմ ասել, եկել ես հարուստ մարդ ես դառել, թե չէ մնայիր դուդուկ էիր նվագելու, ինչ մեկ այլի չես դառնալու ոչ մի բան։ Էտա։ Եվ որ ասում դասատուին հանդիպում մա տարիներ հետո, ասում է հիշում ես ընկեր Պողոսյան, որ ինձ ասում էր քեզնից Պողոս Պետրոս դուրս չի գաս, բա պարկ ասո երկու տղա ունեմ, մեկի անունը Պողոս, մեկի անունը Պետրոս։ Մի հատ անեկդոտ կա, որ չգիտեմ, էլի կարող է լսած լինեք, ես մի քիչ լավ չեմ պատմում այդ պատմությունները, բայց մեկը սենց պոշտալյոնը, ոնց որ այն ժամանակ բարձանում էին, չէ՞, տալիս էին հենց դրան դեմը, ասենց մի 10 հարկ բարձանում, ասենց հեվի-հեվ հազիվ, ասենց հասնում է 10-րդ հարկ, դուրը ծեծում է, ասենց ծեծում է, ծեծում է, ծեծում է, դիմացի դրան այդ բանին, այն պոլիշորին, չէ՞, որ մենք դնում էինք մեր դռների դիմաց, մի հատ շուն, ասենց պարկած այդ շունը, ասենց նայում այդ մարդուն, այդ պոշտալյոնին, պոշտալյոնը դուրը ծեծում է, ծեծում է, մեկ էլ էս շունը ասես գլուխը բարձրացնում, ասում ընկեր, ասում տունը մարդ չկա, այս պոշտալյոնը ասես լեղաճակ հալնում, էլի ոնց որ ասում դու շունը խոսում, շունը ասում դու խոսում ես,
Որս մոտ է ասի հաճամ կվախենաս համար, խոսացի, որ չվախենաս։ Շատ լավ է։ Ասմ ասի հաճամ։ Շատ լավ է։ Ու լավ էլ պատմես, մարդիկան ասվե նախար, ես լավ չեմ պատում, տոս մորոն։ Չէ, բայց իսկականից ես այդքան բան չեմ։ Չէ, չէ, լավ էր, շատ հետաքրքիր, լավ է պատմես ես կերպարներով։ Սկսեմ ես գործեմ։ Հա, դու դուք էդ, չէ։ Դեթե կարող ես պատմել։ Թե շատ եմ ներում քեզ։ Այս պահին կարող է չհիշեմ էլ, բայց հա, իրական պատմություն թե անեկդոտ։ Մեկը, մենակ լավը լինի։ Հա, այն երևի իրական պատմություն է, դե այդ պահին չգիտեմ, բան էր, տենց շատ մեր համար կատաստրոֆիկ պահ էր, բայց հետո որ ինչքան հիշում ենք, շատ ենք ծիծաղում, մի անգամ մեր նաղաշ անսամբլով բաների մեջ էինք, համերգա շրջագայությունների մեջ էինք։ Պորտուգալիայում էր, կարծեմ մեզ եկել էին այն նոր ավտոները, որ սենց ոտը սենց էս անում այդ բագաժնիկը բացվում է, բան, այդ նոր դուրս էր եկել այդ համակարգը, ու մեր ուդի Ստարամը, իմ շատ լավ ընկերը, այս ուդը դրել էր այդ բագաժնիկի բանին մեջ ու ուդի կոթներ սենց դուրսն էր, էլի։ Ու տենց կանգնած այդ ավտոյի կողքը, այդ ավտոյով էին, էլի, մեզ տանում էս կոմենկոմ։ Ու ոտը որ սենց բան արեց, այդ բագաժնիկը սենց սկսեց իջնել ու իջավ սենց ու ինքը նայում է, էլի, որ յանի էս բագաժնիկը ուր է իջնում, ու ուդն էլ այդ ուդի այդ կոթը սենց դրսում է, ու իջավ այդ բագաժնիկը տենց ուդի այդ կոթը ջարդեց, ու մենք էլ վաղը պտի համերգ նվագենք, էլի։ Հիմա սենց կանգնել ենք, սենց նայում ենք, էս ոնց եղավ, էլի, տենց ուզում ենք մանգանք այդ ով սխմեց այդ կոճակը, բան, պարզվում է, որ ոտով պրոստ տենց բան էինք արել, տակը ու բան էր եղել, հետո ընկանք, եսին որտեղ էր քիչ սուպեր կլեյով, բանով, բան, մի կերպ այդ լարերը, բաները ճարեցինք, բան արեցինք, նվագեցինք, բայց իշք, հա, համերգը շուրուտներով, բանով, Արամը, բան է, ամեն ինչ ձեռից կա, ամեն ինչ, Արամ ամեն ինչ կարամն է ինքը, էլի, սարքեց իրա գործիքը, նվագեցինք այդ համերգը, բայց հետո ինչքան որ հիշում ենք այդ իրա դեմքը, էլի, որ սենց ինքը սենց նայում էր, ոնց ուդս ջարդվեց, այդ պահը շատ ծիծաղալու էր, էլի, հետո որ հիշում ենք, ահա որ բան էր, տենց հետաքրքիր ու ծիծաղալու բան էր։ Հետա, դե անեկդոտներն էլ յուրաքանչյուր կասում են, մեծ մասամբ կյանքից վերցրած բաներ են, չէ, պատմություններ են։ Սիրելի Էմո ջան, ավարտվեց մեր զրույցը, ցավոք, բայց շատ հետաքրքիր էր, ես գիտեի, որ այդ սիրուն շատ ջերմ, շատ տնավարի պիտի զրույց ունենանք։ Ընդհանրապես ես աշխատում եմ հենց այդ ուղղությամբ հենց էլ տանել եմ հաղորդումները, որտեղ ոչ մի զարմացնելու բան չունենք այս հաղորդումը, ուղղակի կանչում եմ տաղանդավոր մարդկանց մեր հայ ազգի, ասում խոսում ենք, ժողովրդելով չի ճանաչում, ու մի լավ երեկո ենք ունենում քնելուց առաջ։ Մնում է շնորհակալություն հայտնեմ քեզ, որ եկար, գիտեմ, որ շատ զբաղված ես, երեխաներ, դասեր, դաստիարան, այդ քո գործունեությունը մանկավարժական։ Ես անապես սպասելու եմ այդ համերգին, ես անպայման կգամ ու բոլորին հրավիրում եմ, թող գան, լավ երեկո ունենանք միասին, մեծարենք, մեր դուդուկը մեծարենք, մեր ժողովրդի։ Էմո ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն, Հասյան ջան։ Միշտ օրեն հանդիպում, հաջողություն։ Դեին սիրելի բարեկամներ, ավարտեց եւս մեկ հաղորդում, իմ հյուրներ Էմանուել Հովանեսյանը, դուդուկահար եւ երաժիշտ։ Իսկ հիմա ասեմ մեր հաղորդման եզրափակիչ խոսքերին։ Ասում են, բերանը փակ պահելը տաղանդ է, իսկ ուրիշի գաղտնիք պահելը արվեստ։ Այսքանը բարեկամներ, միշտ օր հանդիպում, բարի գիշեր ձեզ։ Գրող ջան, գրող ջան, կարուն է, գրող ջան, գրող ջան, կարուն է։ Խազան ջան, դու պիվա խմում ես։ Հա, բա ինչ եմ անում։ Հա, հա, Էմո ջան, մենակ տոնորերին։ Իսկ որ օրինակ համար տոնորեր։ Դե, որ պիվա է լինում, էլի։ Ha ha ha!